Բազեան, Ալբերտ Բազեանը դեմ է եղել այդ փոխհատկացմանը, սակայն Նարեկ Սարգսյանի համար ջանքերով, ուրեմն փոխհատկացում է եղել եւ տեղի ունեցել կոռուպցիա, որովհետեւ մեզ պատասխանում են Երևանի քաղաքապետարանից, որ մենք հարցում էինք արել, թե խնդրում ենք պատասխանել, թե ինչքան գումար է ուրեմն փոխանցվել ամն դեսպանատան կողմից տվյալ հողատարածքի համար. Երևանի քաղաքապետարանի քաղաքապետի տեղակալ պարոն Նիկոյանի պատասխանում ասվում է, որ ի պատասխան ձեր 2012-13 թվականի Հ75 գրության ամն դեսպանատան կառուցման նպատակով տրամադրված հողամասի մասին տեղեկատվություն ստանալու հետ կապված տեղեկացնում ենք, որ Իսակովի պողոտային հարող տարածքում դեսպանատան շինարարության համար հողամասի տրամադրման հիմքը կարգավորվել է կառավարության 29-2000 թվականի 579 որոշմամբ։ Միաժամանակ տեղեկացնում են, որ Երևանը որպես քաղաքային համայնք համաձայն 26.12.2008 թվականին ընդունված Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի ձևավորվել է 2009 թվականին։ Ուստի նշված ժամանակահատվածում մեր կողմից նշված ԱՄՆ-ի դեսպանատան կողմից հիշյալ հողամասի եւ դրանով զբաղեցած շենքերի մասով գումարների վճարումների վերաբերյալ որևէ տեղեկատվություն Երևանի քաղաքապետարանում առկա չէ։ Տիկին Արմեն, այն ժամանակ կառավարության իրավասության ներքո եղել եւ կառավարությունը պիտի տնօրիներ այդ գումարները։ Կառավարությունը տնօրինում էր, բայց բյուջեն երբ որ գնում է հող հատկացումը, հողը քաղաքապետարանի սեփականությունն է հանդիսացել։ Ուրեմն քաղաքային բյուջե պետք է գնար պետական բյուջե, ուրեմն քաղաքապետարանը պետք է ստույգ իմանար, անկախ նրանից փոխվել է կարգավիճակը, քաղաքապետարանը իրավահաջորդն է նախկին ուրեմն քաղաքապետարանի։ Դրա համար նրանք թող գան, թող պատասխանեն, այս ասուլիսը հենց այդ թեմայով է, թող պատասխանեն հիմնավորեն, որտեղ են գնացել այդ գումարները, որոնք ամ դեսպանատան կողմից ըստ ամրի դեսպանատան հայտարարության վճարվել են, հող են գնել վերջապես։ Փորձելեք դատական կարգով վիճարկել։ Դատական կարգով դեռ չէ, բայց մենք ԱՄՆ դեսպանատանը հարցում ենք արել, ԱՄՆ դեսպանատունը այսօր արդեն խուսափում է պատասխանել, անգամ արհամարում է մեր հարցումները եւ չի կամենում պատասխանել մեր հարցմանը։ Բազմաթիվ մեր հիշեցումներին, որ մեր հարցման պատասխանը ուղարկեք, ԱՄՆ դեսպանատունը կոպիտ ասել թքած ունի Հայաստանի Հանրապետության եւ նրա քաղաքացիների իրավունքների վրա։ Ես այդպես եմ ընկալում, որովհետեւ ես շատ վիրավորվում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որ ԱՄՆ դեսպանատունը այստեղ հյուրի կարգավիճակով մեկնան տարածք տվել են նախկին իշխանությունները, բայց այսօր նա արհամարում է եւ չի փորձում նույնիսկ պատասխանել մեր հարցադրումներին։ Այդ ինչպես է բարեկարգական հարաբերություններ ստեղծում։ Գիտեք, աբսուրդը ինչու՞մ է։ Այս կարդացի, որ գրված է լճին հարող տարածքում, լճերի, գետապների, կուրակների մոտ քաղաքացիության մասին օրենքի 66 հոդվածի համաձայն իրավունք չունեին հողատարածք տրամադրելին։ Եվ եկեք չմոռանանք, որ այդ հողատարածքը տվել են 1 տարով արձակալության, որից հետո նորից 1 տարի լրացուցիչ խնդրել են երկարացնել ժամկետը, որ ի՞նչ անեին իմ տվյալներով։ Ես ստույգ չեմ կարող ասել, բայց եթե ես սխալ կլինեմ, թողից հերքեն բարձրաստիճան այրերը։ Այդ հողի տակ նախ եղել են դալմայի արգիները, ոչնչացվել են կանաչ տարածք, կանաչ տարածքի հաշվին հող են տրամադրել եւ իմ ունեցած տվյալներով այդտեղ հողի տակ եղել են մշակութային արժեքներ։ Գիտեք, հիշում եք բոլորս, որ այդ ժամանակ առաջի շինարարական աշխատանքները սկսեցին թուրք շինարարները։ Թուրք շինարարները սկզբում աշխատանքներ սկսեցին այն ժամանակ, հետո նոր արդեն ուրիշ շինարարներ բերեցին։ Այստեղ ես շատ կասկածելի դրվագներ եմ տեսնում, թողից գան մեր պետական այրերը, ովքեր թույլտվությունը տվել են, ովքեր այս հողը վաճառել են։ Այդ հողը ես հայտարարում եմ ուրեմն իմ կարծիքով, եթե քաղաքապետարանի գրության համաձայն չկա այդ գումարը արկամուտ կարած պետական բյուջե, գոնե մի պատասխան, ուրեմն գրպանել են Ոսկանյանը, արտաքին գործերի նախարար Նարեկ Սարգսյանը, Անդրանիկ Մարգարյանը եւ քաղաքապետանի մի շարք այլ մարդիկ, ովքեր կադաստրի ներկայացուցիչը հավանաբար, ես աբսուրդ է այսօր կադաստրի ներկայացուցիչի պատասխանն եմ կադաստրից ստանում իմ հարցումները, որ որքան կադաստրային արժեքը այդ տվյալ ժամանակահատվածում հողի 1 քառակուսի մետրի տարածքը, եւ հետո հատուկ նշանակություն ունեցող հողից են տվել։ Այսինքն, ինչով էր հատուկ նշանակություն ուներ, այլ ինչով է հատուկ նշանակություն ունեցող փաստարկը, ինչով են հիմնավորում, ինչու մշակութային արժեքներ էին,
Կանաչը այդքան էլ հատուկ նշանակություն է, բայց այդ չէ, որտեվ Շինգավիթի վարչական տարածքից տվել են, որ հատուկ նշանակության հող է եղել։ Ուրեմն թող գան, ինձ հիմնավորեն, ինձ բացատրեն, մեր ժողովուրդը ի վերջո իմանա, ով է մեր այս երեք իշխանություններից, ով է ազգի դավաճանը, ով է դավաճանում Ամերիկայի, Եվրոպաների և մյուսների հետ, որ այսօր նրանց մանկլավիկները բարձրագորջ եվրոպական արժեքներ են քարոզում։ Աստծո չի եվրոպական արժեքները։